Այսօր ուզում եմ խոսենք հարաբերություններում մտերմության մասին եւ երևի թե կարելի ասել, որ հարաբերությունները մտերմության մասին են եւ կախված նրանից թե ինչ որակի է այդ մտերմությունը, հարաբերություններում մարդիկ կարող են լինել երջանիկ կամ ոչ։ Երևի կարիք կա մի փոքր հստակեցնելու ինչ ենք հասկանում մտերմություն ասելով եւ շատ կարեւոր է տարբերել իրական մտերմությունը կեղծ մտերմությունից եւ եթե մենք այս հասկացությունները հստակեցնենք, ինձ թվում է դժվար չի լինի նաեւ մեր շրջապատում, մեր միջավայրում գտնել հարաբերությունների այն տեսակները, որոնք իրականում կառուցված են կեղծ մտերմության վրա։ Երբ մենք խոսում ենք մտերմությունից իրական, մենք նկատի ունենք երկու հասուն եւ հոգեպես առողջ մարդկանց, որոնք ունեն առողջ անձի սահմաններ եւ կարողանում են իրական մտերմություն ձևավորել։ Առհասարակ մարդը մտերմության կարիք ունի եւ ցանկություն ունի մտերիմ լինել որևէ մեկի հետ, բայց այդ մտերմությունը երբեք չի կարող ձևավորվել այդ երկու անձերի անկախության կորստի հիման վրա։ Այսինքն մարդիկ կարող են ստեղծել մտերիմ հարաբերություններ, պահպանելով իրենց անձերի անկախությունը եւ անձի ամբողջականությունը, իր անհատական մղումներով, ցանկություններով, նպատակներով, իր առանձին ժամանակը ունենալով, առանձին տարածքը ունենալով եւ ունենալով որոշակի անկախություն այն մարդուց, որի հետ մտերիմ հարաբերություններ է կառուցում։ Եվ այս մտերմությունը, իրական մտերմությունը պիտի օգնի, որ այս երկու անձերը ավելի երջանիկ, ավելի ինքնաբավ լինեն եւ այդ մտերմության մեջ ոնց որ կրկնապատկեն իրենց երջանկությունը։ Բայց մեր իրական կյանքում մենք հաճախ ենք տեսնում հարաբերություններ, որտեղ առաջին հայացքից շատերը կարող են այդ հարաբերությունները որպես շատ մտերիմ հարաբերություններ ընկալել, երբ մարդիկ չեն կարողանում առանց իրար ապրել, չեն կարողանում իրենց օրը առանց իրար պատկերացնել, երբ անընդհատ կապի մեջ են, անընդհատ փորձում են իմանալ, թե որտեղ է իրենց զույգը, հիմա ինչ է անում, բա հիմա ում հետ է հանդիպում, այս պահին ինչով է զբաղված, կամ փորձում են անընդհատ իրար հետ կիսել իրենց ներկա պահի անելիքները եւ չեն պատկերացնում, որ 30 րոպե իրարից ենթադրենք տեղյակ չլինեն։ Հաճախ մարդիկ այսպիսի հարաբերությունները շփոթում են մտերմության հետ, կամ օրինակ մտերմության հետ շփոթում են այն հարաբերությունները, որտեղ կա վերահսկողություն, ենթադրենք ես պիտի հստակ իմանամ դու ուր ես, ինչ ես անում, երբ ես գալու, քո ընկերներին պիտի ճանաչեմ, կամ օրինակ այդ ընկերները բացառապես ընդհանուր են եւ մարդիկ չեն պատկերացնում, որ կարող են ունենալ առանձին ընկերներ, որոնք ընդհանուր չեն, հա, եւ միշտ չի որ այդ հանդիպումները ընդհանուր են լինում, կամ կարող են ունենալ իրենց առանձին նպատակները, իրենց գործնական ինչ որ նպատակները եւ անելիքները, առանձին պլանները։ Եվ հաճախ այսպիսի հարաբերությունները, որտեղ կա մի տեսակ անհնարինություն առանց իրար լինելու կամ առանց իրար մասին տեղյակ լինելու ապրել, կամ մարդիկ օրինակ պատկերացնում են, որ այ ես առանց այս մարդու չեմ կարող, ես երեկոս առանց իրեն չեմ պատկերացնում, ես չգիտեմ ինչ անել, երբ որ ինքը իմ կողքին չի։ Այսպիսի հարաբերությունները իրականում կեղծ մտերմության մասին են վկայում, որովհետև այստեղ ակնհայտ կախվածության հարաբերություններ են, այսինքն մարդիկ առանց իրար պարզապես չեն կարող ապրել, չեն կարող իրենց օրը կամ իրենց ժամը լիարժեք ապրել կամ իրենց կենսագործունեությունը ծավալել առանց տվյալ մարդու։ Եվ այսպիսի հարաբերություններ իրականում խոսում են հոգեբանական տարբեր խնդիրներ ունեցող մարդկանց մասին, որոնք համատեղ ապրում են կամ հարաբերությունների մեջ են գտնվում։ Եվ
շատ կարևորում եմ, որ մենք իրարից տարբերենք այս երկու հարաբերությունները՝ կեղծ մտերմության եւ իրական մտերմության վրա հիմնված հարաբերությունները։ Ինչ ենք անվանում կեղծ։ Գուցե այլ բառ օգտագործենք, ավելի ճիշտ կլինի, ասենք հիվանդագին, ոչ ինքնուրույն մարդուց եկող, որտեվ կարա իսկապես իրական մտերմություն լինի, կախվածություն լինի իրական, եւ սեր լինի իրական, եւ ջերմություն լինի իրական, կեղծ չլինի այդ մտերմությունը, բայց այդ մտերմությունը հանգեցնի նրան, որ այդ հարաբերությունները տուժեն։ Այսինքն նկատի ունես, որ երբ ասում ենք կեղծ մտերմություն, կարող է ճիշտ չընկալվի, թե ինչի մասին է խոսքը։ Գուցե, բայց երբ որ ասում ենք հարաբերություններ, որտեղ ոչ լիարժեք կամ ոչ առողջ մարդիկ են հարաբերությունների մեջ, երևի թե մի քիչ ավելի դժվար ընդունելի լինի մարդու կողմից, որովհետև այն մարդիկ, որոնք այդպիսի հարաբերություններ են կառուցում, ասենք, որտեղ կա վերահսկողություն, որտեղ կա առանց իրար մեկ րոպե դժվարություն լինելու, առհասարակ գոյություն ունենալու, այս մարդիկ շատ դժվար կընդունեն, որ իրենք լիարժեք առողջ չեն կամ իրենց հարաբերությունները լիարժեք առողջ չեն, բայց իհարկե այս տերմինները օգտագործելը եւս ճիշտ կլինի եւ հենց այդ հարաբերությունների մասին է, որովհետեւ երբ որ մենք առողջ ենք, մենք ինքնաբավ ենք, մենք անհատականություն ենք, մենք կարիք չենք ունենում ամեն վարքյան որևէ մեկի հետ անընդհատ կապի մեջ գտնվելու։ Ասում ենք կեղծ մտերմություն, որովհետև սա մտերմության իրական իմաստով մտերմություն չի, այլ կախվածություն է իրարից։ Այսինքն այս երկու անձերը լիարժեք ամբողջական անձնավորություններ չեն, իրենք անպայման կարիք ունեն եւս մեկի, այսինքն միավոր ժամանակում իրենք անհրաժեշտություն ունեն տվյալ մարդու եւ նրա ներկայության, որպեսզի իրենք իրենց լավ զգան։ Իրենք իրենց այդ տարածության մեջ նույնիսկ զգան եւ իրենց գոյությունը հիմնավորված լինի։ Այսինքն երկրորդ մարդու արկայությունը կամ բացակայությունը տվյալ մարդու գոյության հարցն է իրականում բարձրացնում։ Նույնիսկ երբեմն մարդիկ ասում են, եթե ինքը չլինի, ես չեմ պատկերացնում իմ կյանքը, ես ինձ կկորցնեմ, ես ինձ պարզապես չեմ պատկերացնում։ Նույնիսկ օրինակ կարող եմ բերել, երբ որ հարցնում ենք մարդուն, թե ինքը ինչ է մտածում այս թեմայի շուրջ, եւ տվյալ մարդը սկսում է պատմել իր ամուսնու կարծիքը այդ հարցի վերաբերյալ եւ ասել, որ այ իմ ամուսինը այսպես է մտածում եւ ինքը ասում է այսպես այս թեմայի շուրջ կամ հակառակը։ Եվ սա իրականում բավականին խորը կախվածության եւ սիմբիոտիկ հարաբերությունների մասին է, որը ավելի շուտ կախվածություն է եւ հիվանդագին կապ է, քան իրական մտերմություն է։ Իսկ կան մարդիկ, որ ընդհանրապես կախվածություն չունեն իրենց կողքի մարդկանցից։ Դες մարդիկ կան ընդհանրապես։ Այո, եւ կախվածություն չունենալը չի նշանակում, որ տվյալ մարդու բացակայությունը ցավ չի պատճառելու, չի նշանակում, որ մենք այդ մարդու կարիքը չենք զգալու, չի նշանակում, որ այդ մարդուց բաժանումը մենք ցավագին չենք ապրելու, բայց սա խոսում է այն մասին, որ այդ մարդու բացակայությունը, չնայած որ մեզ ցավ կպատճառի, մենք շատ դժվար կապրենք այդ մարդու կորուստը, բայց մենք չենք կորցնի արդյունքում մեզ, այսինքն մենք մեր կյանքը կարող ենք շարունակել տվյալ մարդու բացակայությունից հետո կամ տվյալ մարդու այդ հարաբերությունները դադարեցնելուց հետո, բայց դա չի նշանակում, որ մենք այդ մարդու հետ հարաբերությունը մեր կյանքին ոչինչ չեն տալիս եւ ոչինչ չեն վերցնում մեր կյանքից, իհարկե ոչ։ Այդ մարդու հետ հարաբերությունները լիքը բան են բերում մեր կյանք եւ լիքը բան մեր կյանքից կպակասի, եթե տվյալ մարդու հետ հարաբերությունները չլինեն։ Ես ինչի եմ այս հարցը տալիս, որովհետեւ կարծում եմ նախ մեռնողի հետևից ոչ մեկ չի մեռնում, անկախ ամեն ինչից էլի, եւ անկախ թե ինչքան մտերմություն եւ կախվածություն կա,
Արդյոք մենք կարող ենք խոսել, որ ոչ թե խոսքը նրա մասին է, որ կախվածություն չկա, այլ այդ կախվածության աստիճանի, ձևի, բովանդակության մասին է, որովհետև այդ էմոցիոնալ կախվածությունը եթե չկա, ուրեմն չկա մտերմություն։ Դե խոսակցությունը հենց դրա մասին է, որ երբ որ կա կախվածություն, չկա մտերմություն։ Ես օրինակ բերեմ եւ փորձեմ բացատրել։ Երբ որ մարդկանց մեջ կա կախվածություն, այստեղ շատ առաջին պլան են գալիս սեփական պահանջմունքները, սեփական վախերը, սեփական անլիարժեքության զգացումը։ Ենթադրենք, երբ որ կինը ուզում է անընդհատ տեղյակ լինել, թե որտեղ է իր ամուսինը, ինչ է անում, ում հետ է հանդիպել եւ անընդհատ ուզում է լինել կապի մեջ իր ամուսնու հետ, այստեղ կարևոր չէ թե ինչպես է իրեն զգում ամուսինը կամ նույն տեսակ հարաբերություններում ենթադրենք կինը ինչպես է իրեն զգում, այստեղ կարևորվում է իմ հանգիստ լինելը։ Այսինքն իմ սեփական պահանջմունքները, որ ես հանգիստ լինեմ, որովհետեւ ես գիտեմ, որ ինքը այսինչ տեղում է անում է այսինչ բանը կամ ինձ համար ընդունելի ինչ որ բանով է զբաղվում։ Այստեղ կարևոր չէ, որ զույգը իրեն լավ զգա եւ երջանիկ լինի։ Դրա համար այս հարաբերությունները մենք տարբերում ենք մտերմությունից, որովհետեւ մտերմության պարագայում շատ կարևոր է, որ մեր սիրելի մարդը ուրախ լինի։ Այսինքն մենք կարող ենք ուղղակի իմանալ որտեղ է, ինչ ես անում եւ ենթադրենք մեր զույգը ասի, որ տղերքով այսինչ տեղում ենք եւ հասկանալի լինի, որ վայելում են, ուրախ են, լավ ժամանակ են անցկացնում եւ այսքանը մեզ ուրախացնի եւ մենք էլ հաճույք ստանանք այն մտքից, որ մեր սիրելի մարդը լավ օր ունի, լավ օր է անցկացնում։ Կախվածության հարաբերություններում այստեղ կարևոր չի մյուսի հաճույքը եւ ուրախությունը, այլ կարևոր է, որ ես հանգիստ լինեմ, ես իմանամ, որ չգիտեմ, ամեն ինչ լավ է, ապահով է եւ այլն։ Նույն ձևով մարդիկ սահմանափակում են իրենց կողքի մարդու օրինակ ազատությունները։ Ասենք ասում են, դե ես չեմ ուզում, որ դու իրենց հետ ընկերություն անես, ես չէի ուզենա, որ դու այդ գործողմանը գնայիր, ես չէի ուզենա, որ դու այսինչ բանով զբաղվեիր։ Սրանք կամ այս ժամին ենթադրենք տանից դուրս գայիր։ Այս պարագաներում մեր պահանջմունքներն են կարևոր, մեր հանգիստ լինելն է կարևոր։ Ես չեմ խոսում ռացիոնալ դեպքերի մասին, հա, երբ որ ինչ-որ մեկը ինչ-որ վտանգավոր մի բանով պիտի զբաղվի եւ մենք քննարկում ենք իրար հետ ու մտածում ենք, որ դա տենց լավ միտք չի։ Սա ուրիշ օրինակ է, երբ որ մենք իսկապես մտածում ենք մեր զույգի անվտանգության եւ ապահովության մասին, իդեպ շատ դեպքերում կեղծ մտերմությունը նաեւ էս հոգատարության քողի տակ է մատուցվում, այսինքն ես քո մասին եմ մտածում, ես քո անվտանգության մասին եմ մտածում, որ քեզ լավ լինի, բայց սովորաբար այստեղ նպատակը եւ միտքը ուրիշի ուրախությունը, երջանկությունը եւ բավարարվածությունը չէ, այլ սեփական վախերը եւ սեփական ենթադրենք անլիարժեքության զգացումը, սեփական պահանջմունքները բավարարելն է։ Շատ բարի, իսկ այդ դեպքում եթե իրական մտերմություն է, հոգատարությունը ինչպես է արտահայտվում։ Իրական մտերմությունը կարող է լինել երկու հասուն անձանց միջև, եթե խոսքը ծնող երեխա հարաբերությունների մասին չէ, եւ այդ դեպքում հոգատարությունը արտահայտվում է քննարկելով սեփական մտքերը եւ սեփական մտավախությունները արտահայտելով, այլ ոչ սահմանափակումներով եւ արգելքներով եւ արտահայտվում է ավելի շատ բանակցությունների ձևով, երբ որ մենք հիմնավորումներ ենք բերում, որ ես այստեղ տեսնում եմ վտանգներ եւ ես անհանգիստ կլինեմ, ես չեմ ուզենա, որ դու այս կամ այն բանով զբաղվես, որովհետև կանես մտավախությունները, բայց այստեղ չկա սահմանափակում, այստեղ կա ընտրության հնարավորություն եւ իրավունք, որը որ մենք չենք սահմանափակում եւ թույլ ենք տալիս, որ մեր կողքի մարդը ընտրի եւ որոշում կայացնի։ Երբ կա իրական մտերմություն, մեր ընկերը, մեր զույգը, մեր սիրելին եւս հոգ է տանում մեր մասին եւ մեր անհանգստությունների մասին եւ տեսնելով, որ ենթադրենք մենք անհանգիստ ենք, մեզ ապահով լավ չենք զգա, որ ենթադրենք, չգիտեմ, ես այս կամ այն բանով զբաղվեմ, այս կամ այն բանը անեմ,
մենք էլ ենք իրականում մտածում այդ դիմացինի մասին եւ չենք ստիպում այդքան անհանգստանալ եւ լարվել ինչ որ հարցերի շուրջ։ Այսինքն այստեղ մի տեսակ հավասարակշռություն պիտի լինի անհանգստության, հոգատարության եւ մյուսին որոշում կայացնելու իրավունք տալու մեջ։ Նախ բացարձակ պարտադիր չի, որ կեղծ մտերմության դեպքում կոպիտ մեթոդներ կիրառվեն, այնտեղ կարող է հենց այդ մանիպուլատիվ մեթոդները կիրառվեն, այսինքն ես ախր շատ եմ անհանգստանում, ես չեմ ուզենա, ես երբ որ դու տանը չես ինձ լավ չեմ զգում, երբ որ դու ուշ ես գալիս ես չեմ քնում, կամ երբ որ դու հեռվում ես լինում ես ինձ վատ եմ զգում, առողջ չեմ լինում եւ այլն։ Սրանք մանիպուլատիվ մեթոդներ են, այսինքն այսինչ բանը անելուց ես ինձ վատ եմ զգալու։ Բայց դա չի նշանակում, որ առողջ եւ իրական մտերմության դեպքում մենք մյուսի մասին հոգ չենք տանելու։ Իհարկե, իրական մտերմության դեպքում կա առողջ հոգատարություն իրար նկատմամբ, բայց առողջ հոգատարության եւ սահմանափակումների եւ մյուսին ընտրելու իրավունքի զրկելու մեջ կա հստակ տարբերություն։ Առողջ հոգատարության դեպքում մենք մեր հոգատարություն չպիտի սահմանափակի մյուսի ազատությունը։ Ենթադրենք ազատ ընկերներ ընտրելու իրավունքը, ազատ իր գործնական կյանքում որոշումներ կայացնելու իրավունքը, ազատ առանձին ժամանակ ունենալու իրավունքը, ենթադրենք մարդը ուզում է օրինակ երեկոյան առանձին փակվել աշխատասենյակում, ինչ որ բանով զբաղվել կամ ինչ որ պահ չի ուզում շփվել, կամ օրինակ աշխատանքային ժամերին պատրաստ չի հաղորդագրություններով ու զանգերով շփվելու մյուսի հետ։ Կեղծ մտերմության դեպքում այս տեսակ պահանջներ կան, այսինքն պահանջ կա չունենալ առանձին ժամանակ եւ առանձին կյանք, չունենալ առանձին նպատակներ, առանձին մղումներ եւ ունենալ մի տեսակ չափից դուրս ընդհանուր իրականություն եւ կյանք, որը հաճախ միակողմանի կարող է լինել։ Օրինակ ինչ որ մեկը կարող է ամբողջությամբ լուծվել մյուսի մեջ, այսինքն ամբողջությամբ հաշիվ տալ իր կյանքի բոլոր կողմերի եւ ամեն ինչի մասին չունենալ առանձին ոչինչ, իսկ մյուսը կարող է ունենալ որոշակի ազատություններ, որոշակի առանձին տարածք։ Իրական մտերմության դեպքում կա կամք կիսելու սեփական կյանքը մյուսի հետ, այսինքն կա ցանկություն եւ կամք այս կամ այն բանը զոհաբերելու մյուսի համար։ Ենթադրենք կա ընդհանուր քննարկում, այդ ոնց ես նայում, եթե ես ենթադրենք 1 ամիս մեկնեմ գործուղման եւ այսինչ ծրագիրը օրինակ իրականացնեմ եւ կա ցանկություն մյուսի հետ այս բոլոր բաները քննարկելու, այլ ոչ թե վախ ու պարտադրանք եւ վստահություն, որ ուղղակի անհնար է այդ պրոյեկտը, այդ ծրագիրը, որովհետև մենք իրարից չենք կարող ենթադրենք 1 ամիս հեռու մնալ։ Այստեղ ոչ այդքան կոպիտ մեթոդների մասն է խոսքը, որքան պարտադրանքի եւ այդ պարտադրանքը կարող է լինել շատ այդպես թաքնված հոգատարության քողի տակ։ Ես բանակցությունները չէի կոչի իրականում մանիպուլատիվ մեթոդ, իրական մտերմության դեպքում ես ավելի շուտ տեսնում եմ այստեղ իրական իրար հետ հաղորդակցվելու եւ իրար կարծիքը հաշվի առնելու եւ իրար ազատությունները կարեւորելու ճանապարհ սա։ Այլ ոչ մանիպուլատիվ մեթոդ իրար հետ համաձայնության գալու։ Կարող ենք ձևակերպել այս մեր խոսակցությունից ելնելով, որ կեղծ մտերմության դեպքում դու հարաբերություններում բավարարում ես քո սեփական պահանջմունքները, քո եսից ելնելով ես այդ հարաբերությունները կառուցում, իսկ իրական մտերմության դեպքում չմոռանալով քո եսը ելնում ես դիմացինի պահանջմունքներից եւ փորձում ես դիմացինի պահանջմունքների բավարարմամբ այդ հարաբերությունները ստեղծել։ Այո, եւ շնորհակալ եմ այդ ձևակերպման համար, որովհետեւ իսկապես այդտեղ շատ կարեւոր է իրական մտերմության դեպքում մեզ համար շատ կարեւոր է նաեւ դիմացինի պահանջմունքները, ու մենք մի տեսակ
ոգևորվում ենք ու նաև խանդավառվում ենք մյուսի պահանջմունքները բավարարելուց եւ մյուսի երջանկությունն ու ուրախությունը տեսնելուց։ Այո, իրական մտերմության դեպքում մեր սեփական պահանջմունքների բավարարմանը զուգահեռ մենք կարևորում ենք մեր զույգի պահանջմունքները եւ նույն չափով հաճույք ենք ստանում, երբ տեսնում ենք, որ մյուսի պահանջմունքները բավարարված են եւ մյուսը նույնչափ երջանիկ է, որքան որ մենք ենք ուզում երջանիկ լինել։ Եվ որպեսզի փորձենք ամփոփել, ինչ խորհուրդ կտաս այն մարդկանց, ովքեր մեզ լսելուց հետո կենթադրեն, որ իրենք կեղծ մտերմության հարաբերությունների մեջ են։ Այն դեպքում, երբ որ իրենք, այսպես ասած, ճնշվող կախյալ կողմ են, եւ այն դեպքում, երբ որ իրենք այն կողմն, ով որ դոմինանտ է, ով որ այդ կեղծ հարաբերությունների մեջ առաջնորդում է իր պահանջմունքներով, որտեղ շատ դեպքերում մարդ կարող է ուղղակի չնկատի դա։ Ես իրականում խորհուրդ կտայի մարդկանց շատ զբաղվել սեփական անձնային աճով, այսինքն շարունակաբար ուսումնասիրել իրենց անձը եւ իրենց սեփական ցանկությունները, նպատակները եւ երջանկության, ուրախության զգացումը, որովհետեւ փոխկախյալ հարաբերություններում երջանկության եւ ուրախության զգացումը շատ ավելի քիչ է, որովհետև այնտեղ կան ինչ որ իմաստով մեխանիկական պահանջմունքների բավարարում, այսինքն երբ որ օրինակ մարդը իրեն բավարարված է զգում, որ մյուսը ինչ որ բան զիջեց եւ ինչ որ բան արեց իր ցանկությամբ, բայց իրական խորքային երջանկության զգացում այստեղ չկա։ Այստեղ կան կարծես առանձին տարբեր բարդույթները բավարարելու հնարավորություններ։ Ենթադրենք ինձ ենթարկվեցին, ուրեմն ես ինձանից ինչ որ բան ներկայացնում եմ։ Այստեղ իրական եւ խորը երջանկության զգացում չկա։ Այսինքն, որպեսզի մարդիկ հասկանան իրենք ինչպիսի հարաբերությունների մեջ են, պիտի իրենց հարց տան, արդյոք ես երջանիկ եմ, օրվա ընթացքում որքան ժամանակ եմ ես ինձ հանգիստ զգում, ուրախ զգում, որքան եմ կարոտում, ենթադրենք իմ զույգին, ուզում իր հետ շփվել, զրուցել եւ որքան շատ եմ ես անհանգստության ու լարվածության զգացում ունենում, որովհետեւ փոխկախյալ հարաբերություններում ավելի շատ հաճույքը ոնց որ այս լարվածության զգացումը պարպելուց է կամ լարվածության զգացման անկումն է, այսինքն ես լարված եմ, իսկ ինչ որ պահի շատ լարված չեմ։ Իրական մտերմության մեջ ավելի շատ կա ուրախության եւ հաճույքի զգացում։ Այնտեղ ավելի շատ կա վախ եւ վախի բացակայություն, լարվածություն եւ լարվածության բացակայություն, այլ ոչ ուրախության ու երջանկության բերկրանքի զգացում։ Պիտի ավելի շատ մարդիկ իրենց հարցեր տան։ Կեղծ հարաբերություններում մարդիկ անընդհատ հարցեր են տալիս իրենց զույգի մասին։ Այ տեսնես ինքը ինձ սիրում է, այ տեսնես հիմա ինքը որտեղ է, տեսնես հիմա ինչ է անում, տեսնես այսօր կուշանա թե կգա ժամանակին, որպես դոմինանտ կողմ մի քիչ բարդ է այստեղ խորհուրդներ տալը, որովհետև այն անձինք, ովքեր դոմինանտ դերում են այսպիսի հարաբերություններում, իհարկե իրենց կյանքում երջանկության զգացումը ավել չէ, քան ավելի կախյալ դիրքում գտնվողին է, բայց այստեղ ինքնախաբեության մակարդակն է բավականին բարձր եւ այս մարդիկ սովորաբար ունեն պատրանքներ իրենց երջանկության մասին, իրենց թվում է, որ իրենք երջանիկ են եւ իրենք ավելի քիչ դեպքերում են իրենց այդ հարցերը տալիս, ես արդյոք երջանիկ եմ, բավարարված եմ, արդյոք իմ բոլոր նպատակները իրագործվում են, արդյոք ես ճիշտ եմ ապրում, թե սխալ եմ ապրում։ Դրա համար չգիտեմ, ինչ որ մարտահրավերներ պիտի լինեն, որ այսպիսի մարդիկ իրենց այդ հարցերը տան։ Եվ իհարկե կյանքը այդպիսի մարտահրավերներ անում է, բոլորին խորհուրդ կտայի, որ իրենք իրենց հարցեր տային պարբերաբար։ Արդյոք ես երջանիկ եմ ներկապահին թե ոչ եւ իրականում ես ինչ կուզենայի եւ իրականում ինչպիսի պահանջմունքներ եմ ես այստեղ բավարարում։ Եվ այդ հարցերին եթե բացասական պատասխանը անմիջապես չգնան ԶԱԳՍ բաժանվելու։
Չէ, միանշանակ այս բոլոր հարցերը տալը չպիտի հանգեցնի նրան, որ մարդիկ բաժանվեն, այլ պիտի բերի նրան, որ իրենք քայլեր անեն իրենց հարաբերությունների զարգացման եւ բարելավման մեջ եւ անընդհատ ձգտեն, որ իրենց հարաբերությունները ավելի խորը պահանջմունքներ բավարարեն եւ իրենց հարաբերությունները ավելի շատ երջանկացնեն իրենց եւ իրենց կողքի մարդկանց։